փորձեցին։ Բայց ինչո՞ւ հանկարծ Աստված Ադամին կանչելով ասում է՝ «Ո՞ւր ես»։ Առաջին հարց, երկրորդ հարցը՝ «Կերար այն պտղից»։ Աստված գիտեր։ Եվ երկու հարց է տալիս Ադամին՝ թույլ տալով, առիթ տալով, որ Ադամը ճիշտ ասի, ճշմարտություն ասի, մեղքը գործեց։ Այո։ Բայց Աստված միշտ մեզ առիթ է տալիս, որ գործել ենք, հիմա մեղքի մեջ ենք, սուտի մեջ ենք, ապրում ենք սուտի մեջ, խաբում ենք մեր ծնողին, մեր զավակին, մեր կնոջը, դավաճանում ենք, հազար մի սուտեր կան, որ թվեն երևի այսօրվա մեր հաղորդումը չի վերջանա։ Բայց առիթ ունեք, ուր ես, կերար արդյոք, և ինչպես Ադամը, այնպես էլ Եվան, երկուսն էլ խաբեցին։ Եվ կարող ես ունես առիթը, որպեսզի ասենք, ինչպես ասում են, մեղայի գասկան։ Անշուշտ։ Եթե ասենք, օրինակ, կնոջը նկատմամբ սուտ ես խոսել, կամ ասենք, ծնողիդ նկատմամբ, այդ հաջորդ քայլը, երբ որ դու ասենք արդարացում ես, որ կներես, հիմա այս պահին ստացվեց, այդ արդեն մի ցակ այդ մեղքի գիտակցությունը քեզնից դուրս է գալիս, որովհետև դու զղջումով ես այդ արդեն դա արդեն ինքդ քեզի ասենք ուզում ես ինչ-որ ձևով դիմացինին, որին որ խապել ես կամ սուտ ես խոսել, ասես, որ գիտես, պահի ազդեցության տակ մի բաներ արեցինք, մի սուտ էր խոսեցի, կներես, թող անցնի գնա։ Եվ ինչ է ստանում, թեթևություն չեք ստանում։ Այո, անշուշտ, ինչպես աղոտքով թեթևանում ես, հանգստանում ես, նույնն էլ այդ պահին դու քեզանից դուրս հանում ես այդ, ասենք, նեղությունը, ծանր բերը, որ ունես, այո, սուտ խոսել է բերը։ Երկրորդ գաղափարը, որ նորից Աստվածաշնչյան Հուդայի գաղափարը, Քրիստոս մոտեցավ և այդ համբույրի պարագային ասեց. Համբուրելով ես մատնում ինձ։ Հարցը, շատ գեղեցիկ հարց է։ Նախ նաև Ղուկասը ավելի ուշ բարբարում, ինչու ես եկել։ Գիտի, հստակ գիտի ինչն, արդեն իսկ վերջին ընթրիքին ասես գնա և քո անելիքը արա։ Այո։ Բայց արդեն երբ որ դեմ հանդիման է կանգնել, հարց. Ինչու ես եկել։ Եվ այստեղ պահը կար, որ մարդը Հուդան ներկայացնող անդրադառնա։ Վերջի պայն սխալվեցի։ Բայց չանդրադարձավ, մոտեցավ, համբուրեց, նշան տվեց, եւ ասաց, համբուրելով ես ինձ մատնում, արդեն հաջորդ պատասխանը դա էր։ Այսինքն ուզեց ասել, ես արդեն հասկացա, որ դու քո գործը կատարեցիր, դավաճանության գործը։ Այսինքն, գիտեք, գեղեցիկ բարկա, առիթը ունեիր, չօգտագործեցիր, եւ վերջ, եւ վերջը գիտենք ինչ եղավ, թե Ադամի եւ Եվայի պարագային, թե Հուդայի։ Ուրեմն, այստեղ մենք նաեւ պիտի փորձենք այդ առիթը, որ ունենք յուրաքանչյուր անհատ, որովհետեւ ըստայեմ շատ-շատեր այսօր ստի ու կեղծիքի մեջ են ապրում։ Ճիշտ է, մի պա դժվար է այդ սուտը խոստովանել, անունդ կարող ես կորցնել, կարծես թե կամ շատ ուրիշ բաներ, բայց միևնույն ժամանակ հոգեկան քո խաղաղությունը կվերկա։ Հետո հայկ երբեմն մարդիկ այսպեսի մոտեցում են ցուցաբերում, որպեսզի իրենց ցուտը կամ իրենց ասածը արդարացնեն, կամ պատկերացրու, երբ որ մի բան են գողանում, կամ ինչ-որ մի սխալ մի մոտեցում են ցուցաբերում, նույնիսկ սկսում են երթվել, ասենք, իրենց հավակների անունով, չգիտեմ, իրենց պարազատների գերեզմանով, չգիտեմ, իրենց թորների վալնով, եւ հետաքրքիր պատմություններ կա Աստվածաշնչի մեջ, որ ասում են նույնիսկ իր թորս կտոր կտոր լինի, եթե ես ես բանն արել եմ։ Պատկերացնում ես, այսպեսի պատմություններ էլ կան, եւ ոնց որ ասում, Աստված չանի, բայց Աստծո ականջները բաց են, գիտես, երբ որ դու դիմացինի ճշմարիտը, մաքուրը, լավը, արդարը արդեն կեղծում ես, եւ սուտ ես, սուտ վկայություն ես կարան, սուտ ես խոսում, պատիժը ստանալու ես, ինչպես Եվան և Աթամը պատիժը ստացան, դուրս վրընտեցին դրախտից իրենց այդ սուտ խոսելու համար, իրենց այդ օրենքը, կարգը չպահելու համար։ Նույնը յուրաքանչյուր մարդուն, մի կարծեք, որ եթե սուտ ենք խոսում կամ ինչ-որ սուտ վկայություն ենք անում, մեկ է վաղը, մյուսը այդ պատիժը չենք ստանալու։ Եթե ուրիշը չպատիժի, Աստված էլ չպատիժի, դուք ինքներդ ձեզ կպատիժեք, ձեր ներքին ձայնը, ձեր խիղճը ձեզ կպատիժի, ժամանակը կգա դրա։ Տարիները անցնում են, և ժամանակի ընթացքում որևէ մեկը իրեն պիտի գա, որ հաշիվ տա, և ասի, ես ինչ արեցի, ինչու այսպես արեցի։ Եվ հիմա տերեր, քանի որ այսքան մենք ստի մասին խոսեցինք, և նաև ասնեմ պիտի շարունակենք, և մտա միտքը բերեցինք նրան, որ արդեն ապաշխարության գաղափարը կա, նաև եթե կա սուտ, ուրեմն կա նաև ճշմարտությունը։ Դուք շեշտեցիք խոսքի մեջ, որ ստի հայրը սատանն էր, կարդացիք Հովհաննես 8-ը, և որ նրանք, ովքեր որ ստի մեջ են ապրում, սուտ են խոսում, նրանք արդեն ինքնին Քրիստոսի իսկ բարերով դուք դրա զավակներն եք չարի, և հանկարծ տեսնում ենք, որ Քրիստոս նույն Հովհաննու ավետարանում 14:6-ում ասում է, ես եմ ճանապարհը, ճշմարտությունը և կյանքը։ Եվ այստեղ գաղափարը հետևյալն է, ճշմարտություն կոչված ուրիշ ոչինչ չի, բայց Քրիստոս ինքն է։ Մեկ ուրիշ տեղ պիտի նաև կարդանք արդարություն գաղափարը,
ես եմ արդարությունում նաև մանավանդ հայրերի գրականության մեջ։ Այսինքն, եթե ուզում ենք ճշմարիտ և ճշմարտության մեջ ապրել, չի կար, մեկը գիտեք, իրենք շատ հաճախ մենք լսում ենք անձանց, որոնք ասում են ես արդար եմ, առանց անդրադառնալու, որ հենց այդ պահին դու ինքդ մեղքի մեջ ես, որտեղ շատերը են տեսնում, թե ինչքան մեղավոր էակ ես դու, բայց չես ուզում լսես, աչքերդ փակել ես։ Ճշմարտությունը կամ արդարությունը կլինի միայն այն դեպքում, եւ սա ամենակարևոր բառն է, երբ որ Քրիստոսի հետ եք, երբ որ Քրիստոս ձեր մեջն է, ինչպես որ նորից ավետարանը ասում, ինչպես որ հայրենի մեջ է, դուք էլ իմ մեջ պիտի լինեք։ Այսինքն, ամբողջ այս քրիստոնեական վարդապետությունը պիտի ապրենք, եւ այս ժամանակ է, որ ճշմարտությունն է, որ մեզ պիտի փրկի եւ հավիտենական կյանք պարգևի, չէ՞։ Բայց հիմա պատկերացրու, որ մեզ լսող ժողովուրդը, երբ որ ապրում են այս ներկա կյանքով, դուրս են գալիս, ասենք, տեսնում ենք, ինչպեսի վիճակներ կան, մարդիկ սուտ են խոսում, սուտ վկայություն են տալիս, անարդարություններ են անում, մարդկանց են զրգում ամեն ինչից, ընտանեկան կյանքերի մեջ այդ մաքրությունը չկա, ինչ ճշմարության մասին ես խոսում դու, կամ կասեն, ես ինչ ես դեր հայրն ես երդասարդը բեր են կացել, ճշմարության կովքն են, այդ առաքինության կովքն են անում, որտեպ ես երկրի վիճակ այնպիսին է, որ եվ մարդու վրա իշխում է դրամը, փողասիրությունը, մարդը տարված է դրանով, եւ դրա մեջ մտնում է ստախոսությունն էլ, մտնում է այդ սուտ վկայությունն էլ, խաբեբայությունն էլ, ամեն ինչ էլ։ Վերցնենք մեր ժամանակ, որ մենք ապրում էինք հայրենիքում կոմունիստական ժամանակաշրջանում, ի՞նչ էր վիճակը, ասում են այն ժամանակ լավ էինք ապրում, ինչ որ տնտեսական վիճակով գուցե ամեն մարդ ապրում էր, բայց ի՞նչ վիճակ էր, հոգևոր կյանք չկար, եկեղեցին, եկեղեցու դեմ էր այդ աշխարհայացքը, այդ սիստեմը, ասենք, այդ անաստվածյան սիստեմը, եւ ստախոսությունը, սուտ վկայությունը, խաբեբայությունը, ամեն ինչ կար, մեկը մյուսին այդ վիճակի մեջ էին գցել, իրենք մեղավոր չէին, այսինքն մարդիկ մեղավոր չէին, այնպիսի վիճակ էր ստեղծվել այդ անաստվածյան կարգերի մեջ, որ մարդը ստիպված այդ վիճակի մեջ էր, քիչ առաջ մենք ասացինք պարտադրված, ստիպված, բայց ոչ մեկը չէր ուզի այդպեսին լինել, որպես էլ, բայց ստիպված էին, որտեղ հերթականությամբ շղթա էր, գնում էին։ Գիտեք, դեր էստեղ երկու կարևոր բան խոսեցինք, նախ եւ առաջ կոմունիստական շրջան, երբ որ վերեցիք եւ այդ կեղծիկները, սուտն ու կեղծիկը, երբ որ մեջ վերեցիք, վերջերս հաղորդումով նայում ենք, Փառք Աստծո ունենք ծրագրերը, որոնք Հայաստան են ցույց տալիս, տեսանք, եւ ես ինքս ապրել եմ, վանդրադառնում եմ, միշտ որ ասենք կշերքի ամենապարզ բանը, խաբեություն, նախորդ անգամ էլ խոսեցինք այս մասին, որ դա ընդունված երևույթ է, մարդ աչքերիդ մեջ կարա նայի և քեզ ասի, այո, կշերքը սուտ է, ճիշտ չի, թերի է կշռում, եթե ուզում ես ճիշտը կշռեմ, հավելյալ գումարտուր։ Դա արդեն ինչից է գալիս, որ Քրիստոս չկա նրա մեջ, խրճմտանք չունի, որտև նա չի մտածում այնպես ոսկե օրենքն է ավետարանի, ինչ որ կուզես ուրիշը քեզի անի, նույնը արա դու նրան, պատկերացու, որ դու այդ ավրանքը առնողն ես և դիմացինը քեզի խաբում է, այսինքն հաճելի է քեզի հակառակ գործողությունը։ Ես այդ ոսկե օրենքը, երբ որ չի գործում, մարդու խիղճը մեռնում է, ինչ որ չափով, լրի ոչ, բայց մեռնում է, այդ պահին նրա շահն է խոսում, այդ ինքը խաբում է քեզի, որովհետև շահն է իրեն դրամ առնելու, քեզի կողոպտելու, ինչ որ իր գրպանը լցնելու, իսկ դա արդեն մեղքերի մեղքն է, չէ՞, ինչքան մեղք։ Համամիտ եմ, բայց երկրորդ պահն էլ կա, մարդը չի անդրադառնում, որ դա անելով ինքը սխալ է գործում, մեղք է գործում, քանի որ համատարած էր այդ խաբեությունը, համատարած, ուրեմն նշանակում է, որ ես էլ հազարից կամ միլիոնից մեկն եմ, որ նույն բանն է առնում, առանց անդրադառնալու, որ այդ միլիոնն էլ մի, այո, սխալ են։ Եվ այստեղ նաև ավետարանական գործքում հրաշալի կերպով կարդում ենք Անանիայի և Սափիրայի պարագան, երբ որ թեթև խաբեցին, այս ժողովրդի ասած թեթև, սպիտակ սուտ ասեցին, իրենց ունեցած կալվածքը վաճառեցին, խաբեցին առաքյալներին, ասեցին, ընդհանուր ընդանական կյանք կար առաքյալների ժամանակ, այո, մեկ մարմին էին բոլորը, բայց իր ունեցածներ, կարծես հիմա մենք, որ մեր հայացքով այսօր 21-րդ դարի մարդու հայացքով ենք նայում, իր ունեցածը վաճառեց, ասեց, ոչ թե $1000-ով եմ օրինակ վաճառել, 500-ով, 500-ը պահեց, բայց տեսեք առաքյալի միանգամից հետադարձ խոսքեր հանդիմանական, Սուրբ Հոգուն ես խաբում, եւ ասում է երկուսն էլ մահացան, սկզբից ամուսին, հետո կին եկավ, կինն էլ մահացավ տեղի վրա, այսինքն ի վերջո նորից են գալիս այն հանգամանքի, որ սուտ խոսելը կարծես թե մեզ թեթև բան է թվում, բայց նորից հիշեմ իմաստությունը, հոգին է սպանում եւ կործանում։ Նրանայ Հովանես Երզեգացի վարդապետը այս մասին ինչ հետաքրքիր խոսք է ասում, որ քիչ ասեցիր, որ ինչպեսի վիճակ պիտի ստեղծվի բոլոր ստախոսներին, եթե ետ չդառնան ու չափաշխարեն,
Սատանայի հետ տանջանքի եւ կորստի պիտի մատնվեն համաձայն այն խոսքի, թե Տերը պիտի կորցնի բոլոր սուտ խոսողներին, ասի գրված է Սաղմոսի մեջ։ Ճշմարտախոս բերանը սուրբ հոգու դուռն է, իսկ ստախոս բերանը դժոխքի դուռն է եւ դևերի մուտքը։ Հետևաբար ձեր բերանը վարժեցրեք ճշմարտությանը, որպեսզի սուրբ հոգին բնակվի ձեր մեջ։ Ինչ հրաշալի քո խոսքերի այդ մեկնաբանությունը Հովհաննես Երզնկացի վարդապետ։ Ուրեմն փաստորեն հարցը նրանում է, որ այս ստախոսությունը, որ անգլերենից թարգմանված գեղեցիկ բարկա, ճակերտավոր սպիտակ սուտ, որ օգնում է կարծես, իրականում դա կորստին է տանում, եւ պիտի անդրադառնանք, որ սուտ խոսելը այնքան մահացու է, ինչքան որ ասենք շնությունն ու գողությունը, որովհետեւ ավետարանական խոսքեր են։ Եթե օրենքի մի պատվիրանը խախտում ես, ամբողջ օրենքն ես խախտում։ Այսինքն այս ամբողջը մի շղթա է։ Եթե շղթան կտրեցիր, ամբողջ շղթան կապ չունի, որ մասից կտրեցիր։ Եթե կտրեցիր, շղթայի ամբողջությունը խախտում ես։ Ուրեմն նույն բանն էլ այս սուտ խոսելու գաղափարն է, որ մարդկանց ոչ թե փորձելով գիտե, քանի որ այսքան համատարած եւ մենք էլ ապրում ենք մեջը, եւ իբրև մարդ ես էլ շատ հաճախ այս մեղքի մեջ եմ լինում եւ փորձում եմ ինձ վերագտնել եւ դարձով մաքրել ինքս ինձ, անդրադառնալով, որ սխալ է ճանապարը, փորձենք նաեւ մարդկանց ոչ թե մեղադրելով, այլ ասենք սխալ է այս ճանապարհը, չեք կարող սրանով ապրել, վերջին եք գնում։ Փորձեք մաքրվել, ասիկան մարդկային է ամեն ինչը, ստախոսումն էլ Աշխատ բգայություններ, երբեմն անգախ նրանից, որ գուցե պատահում է, որ մենք էլ այդ կյանքի մեջ ենք, հական է անվանել, կամա թե անվակամա, ոնց որ ասում են, երբեմն մեղքերը շարանակա չեն, շարանակա գործում ես, եւ հետո մեղայած կես, խոստովանում ես, Աշխատ Քրիստոս ասում է, բոլոր մեղքերը ներվում են, բայց Սուրբ Հոգու դեմ հայությունը, որը իրապես չի ներվում։ Հիմա, եւ որ մեղայ ես գալի, զղջում ես, ապաշխարում ես, ասում ես, սխալ գործեցի, դիմացին էլ, ինչպես ասում են, պետք է ների, պարտավոր է ներելու, ինչպես Քրիստոս ասաց 70 անգամ 7 պիտի ներես, եթե մեղա։ Եթե չների, Աստված ներեց, որովհետեւ ի վերջո մենք մեղանչում ենք ավելի շատ Աստծո առջև, քան մարդկանց։ Հիմա ուրիշ մեկը կարող է հարցնել, օքեյ, սուտ կխոսեմ, հետո կասեմ ների։ Արդյոք դա ավելի ճիշտ է, բայց մենք փորձում ենք ասենք, որ մի արեք։ Ոչ թե ասենք խոսեք, հետո անդադար արեք, հետո ասեք մեղա, ներողություն, ես սուտ խոսեցի, գիտեք, սխալ գործեցի։ Այդպիսի մարդկանց գիտեք ինչպես կպատասխանը, 3 տարեկան երեխային, երբ որ գիտես, որ ինքը խաբել է, ասենք մի հատ սխալ արարք է կատարել, եւ դու գիտես, որ ինքը ասենք վերցել է այդ ինչ բանը, դրել է եսին որովից է միտեղ եւ ասում է չեմ վերցրել, դու տեսել գիտես, տեսնում ես երեխայի 3 տարեկան ուղեղը այնքան սարգացած չի, որ քեզի խելացի ձևով փորձի ինչ որ համոզել, երեխայը ավարի ասում է չէ, չեմ վերցրել, դու տեսնում ես այնտեղ, եւ մեծ արդեն հասուն մարդ է, ասենք աչք ծածկի ու ասի ճիշտ ես։ Նույն պարագան մեր եւ Աստծո առջեւ է։ Մենք այնքան փոքր ենք մեր կարողությամբ, որ մանուկի նման պիտի փորձենք խափել կամ համոզել Աստծուն, թե Տեր ներիր ինձ, խոքու խորքում հավատալով, որ սա Աստծու համար ասեմ, բայց ես գիտեմ իմ անելիքը։ Այսինքն կնմանում ենք այն մանուկին, որ ինքն իրեն է խափում, Աստծու առջև ասում ենք Աստված ամենատես է։ Հիշում ես այն պատմությունը, որ Քրիստոսին շնացող կնոջը բերեցին քարկոցելու, ասին քարկոցեք, Աստծո մեղք չունի, թողնա առաջի քարանդեի, եւ այդ կնոջը ասաց, որ ուր են քեզի այսպես քարկոցողները, մեկ չնաղադրողները ուրեն չկան, թե գնա ասաց, ես էլ քեզ չեմ դատապարտում, միայն այլևս մի շարունակիր։ Եվ մենք այս մասին նախորդ թեման խոսեցինք։ Հիմա այս նույն բանն է, երբ որ մարդը ասենք մարդը ընթացքում այդ սուտ խոսել է կամ սուտ բգայություն է տվել, բաները արել, որոնք այնքան անդրադարձել է, զղջացել է, մեր խորհուրդն է, որ այլևս դա չկրկնվի, չի նշանակում, անդաց սուտ պիտի խոսես, հետո ասես ներողություն, անդաց սուտ խոսես, հետո ներողություն։ Ընթացքում եղել են դեպքեր, հիմա ասում ես, որ Տեր Աստված, այլևս կփորձեմ, չկրկնեմ, այլևս կփորձեմ, դա չանեմ։ Մանր մունր բաներ հնարավոր է, մարդ ենք, լինում են, բայց փորձեք, փորձեք սուտ չխոսեք, փորձեք սա նրան վնաս չհասցնեք, սուտ բգայություն չտաք, դա լինի դատարանում, դա լինի հարևանների մոտ, դա լինի ընկերության մեջ, որտեղ ոնց որ ասում են, ճշմարտությունը թաղվում է, բայց երբեք չի մեռնում, մի օր այն կարնան ծաղիկի պես դուրս է գալիս, այնպես որ ավելի լավ է արդար մաքուր գործեր արեք, թող ծածկվի, հետո մի օրը փորը մեջտեղ դուրս գա, դա փարքու պատիվ կբերի, Աստուն էլ փարքու պատիվ կբերի։ Գիտեք, եւ երևի թե այստեղ ուզում եմ Եփեսացիս Պողոս առաքել Եփեսացիս թուղթը կարդալ 4 գլուխ, որ հենց ձեր խոսքերի կարծես ավելումն է, ասելով հերու վանեցեք ձեզնից հին մարդուն իր նախկին կենցաղով, այն որ ապականված է խափե պատիր ցանկություններով, նորոգվեցեք ձեր մտքով ու հոգով, կարևորը նորոգության միտքա, որ մենք ենք ուզում տալ, ու հագեք նոր մարդը, որ ստեղծված է ըստ Աստծո արդարությամբ ու ճշմարիտ սրբությամբ։ Ոստի դեն գցեցեք ստախոսությունը
յուրաքանչյուրը թող իր ընկերոջ նասի ճշմարտությունը, որովհետև միմյանց անդամներ ենք, եւ այստեղ Եփեսացին, ինչպես ասացի, 4 գլխի մեջ է։ Ուրեմն Պողոս Առաքելը հստակ մեզ ասում է, ունենք հին մարդ այդպիսին է, բայց նորոգվեք, թարմացեք հոգու ու մտքի թարմություն, նորոգություն եւ դեն գցելով նորով ճշմարիտը խոսեք, արդարություն։ Հիմա արդեն 5 տարվա վերջավոր